Ողջույն բոլոր նրանց, ովքեր նոր են միացել Արցախի հանրայինին։ Հերուստա լայվն է եթերում եւ մենք շարունակում ենք։ Աման օրը բոլորին բարիացրել է, ոգևորել ու ստիպել ի ցույց դնել իրենց ամենալավ կողմերը։ Այս տարի կարծես արցախցի փոքրիկները բոլորի ուշադրության կենտրոնում էին։ Առանձին անհատներ ու մի շար կազմակերպություններ ջանք ու եռանդ չեն խնայել պատերազմի սարսափը տեսած մեր փոքրիկներին ուրախ ու անմոռանալի տոներ պարգևելու համար։ Հոյդա Արցախի երիտասարդական կենտրոնը եւս անմասն չմնաց այս գաղափարից։ Այն հանդես եկավ սեփական նախաձեռնությամբ։ Նվիրիր ուրախ ամանոր Արցախի փոքրիկներին։ Նախաձեռնության մասին առավել մանրամասն կզրուցենք Հոյդա Արցախի երիտասարդության միության ներկայացուցիչ Վահագն Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն զրույցի հրավերն ընդունելու համար։ Եվ միանգամից նշենք, որ հետաքրքիր նախաձեռնությամբ եք հանդես եկել։ Այո, Ամանորյանը վերներ Արցախի շուրջ 600 երեխաների։ Ինչպիսին էին այդ հանդիպումները, ինչ նվիրեցիք, ինչքան ուրախություն ստացաք դրանից։ Նախ երևի պետք է սկսեն գաղափարի իրագործման նպատակների և մտքի մասին։ Ինքը գաղափարը մենք իրագործել էինք նաև նախքան պատերազմը, ունենք այդպիսի ծրագի, որ այցելում ենք Արցախի այն ժամանակ իսկապես հեռավոր և սահմանամերձ գյուղերի երեխաներին, և ինքներս էինք պատրաստում նվերներ ամեն մեկս 1-2 փոքրիկի համար, և այդպիսով նվերները հասցնում էինք նրանց։ Հատկապես պատերազմից հետո մենք կարևորեցինք այս ծրագրի շարունակականության ապահովումը, որպեսզի մանուկներին իսկապես պարգևենք այդ ամանորյա հրաշքը, որովհետև պատերազմը չպետք է այդ խոչընդոտը հանդիսանա, պատճառ դառնա, որ նրանք զրկվեն իրենց ուրախ ու գունավոր մանկությունից։ Այդ իսկ պատճառով Դաշնակցությունը իր ուղեկից բոլոր կառույցներով լցվեց այս աշխատանքին, որի մի մասներ կազմում նաև Արցախի երիտասարդական միության այս նախաձեռնությունը։ Նախաձեռնության արդյունքում մենք կարողացանք նվերներ հասցնել Արցախի 600 երեխաների, բացի այդ նաև ընդհանուր, եթե ամփոփենք, 4000 նվեր ենք կարողացել ապահովել Արցախի մանուկների համար, եթե հաշվի առնենք նաև Հայօգնության միության նվերները, համազգայինի Արցախի գրասենյակի նվերները։ Մենք ձեր այդ նվերները տալու գործընթացից լուսանկարներ ունենք, այս պահին մեր ռեժիսորներին կխնդրեմ ցույց տալ և զուգահեռ կզրուցենք։ Այս նվերները մենք պատրաստել ենք հայտարարված նախագծի շրջանակում, որ մարդիկ կարողանում էին իրենց նվերները բերել մեր գրասենյակ և մենք հասցնում էինք դրանք փոքրիկներին։ Բացի այդ, այս ծրագրին աջակցել է նաև Իրանի Թևանիկ Բարեսիրական խումբը, աջակցել է Հոյդա ԱՄՆ Արևելյան շրջանի երիտասարդական միությունը, աջակցել է Հայօգնության միության Կանադայի մասնաճյուղը և նաև արցախցի փոքրիկներ, որ իրենց հասակակիցների համար նվերներ էին բերել, որոնք մենք հասցրինք արդեն իրենց հասակակիցներին այդտեղ դրված նամակների հետ միասին, որպեսզի հետագայում իրենք կարողանան կապ հաստատել միմյանց միջև։ Սրանով, այո, նաև նվիրելու մշակույթը մենք փորձեցինք տարածել Արցախում, հատկապես փոքրիկների շրջանում, որպեսզի իրենք սովորեն ոչ միայն նվեր սպասել, այլ նաև նվիրել, որովհետև դա նույնքան հաճելի է, որքան և նվեր ստանալը։ Եվ նկարներից արդեն տեսնում եք, թե ինչքան ուրախ են երեխաները, ինչքան ուրախություն են ժպիտներից, այդ լուսավոր ժպիտներից արդեն հասկանալի է դառնում, որ այդ նվերները սպասվում էին, և հետաքրքիր է, ինչ սկզբունքով եք ընտրել համայնքները և ինչ սկզբունքով եք ընտրել երեխաներին, որոնց պետք է հասնեին այդ նվերները։ Իսկ սկզբանը արդեն նշեցի, որ ծրագիրը սահմանամերձ գյուղերի երեխաներին այցելության նպատակ էր հետապնդում, սակայն քանի որ Հայօգնության միությունը բավականին արդեն սահմանամերձ հիմնական գյուղերը, թիրախային գյուղերը այցելել էր նախապես, մենք արդեն որոշեցինք սահմանին մոտ և թիրախային որոշ գյուղեր ընտրել և համայնքներ, օրինակ կարող եմ առանձնացնել Սզնեք, Ներքին Սզնեք համայնք այցելությունը, որտեղ ապրում է ընդամենը 1 փոքրիկ Մանեն, և մենք կարևորեցինք, այո, միջապես Թշնամու դիպուկահարի տակ քնում, արտանում, խաղում, միայնակ մենք այցելեցինք նրան, նվեր հանձնեցինք, իր հետ 1 օր անցկացրինք, խաղացինք, ինքն է շատ ուրախացավ, մենք էլ շատ ոգևորվեցինք և այսպես հավատով ու հույսով լցվեցինք ապագայի հանդեպ, այցելեցինք Բերձորը, որտեղ բավականաչափ մանուկներ են ապրում, որպես իրենց ևս ոգևորենք, ևս 1 անգամ շնորհակալություն հայտնենք, որ իրենք այնտեղ ապրելով փաստորեն կարողանում են Բերձորը հայկական պահել։ Մյուս շրջանները հիմնականում էլի սահմանին մոտ և այսպես թիրախային, որտեղ ավելի քիչ այցելություններ են լինում, երեխաները հիմնականում այսպես ուշադրության կենտրոնում չեն լինում, այդ գյուղերն են քնտրել։
Ինչպիսին էին այդ երեխաները, նրանց հետ շփվել եք, չէ՞, արդեն, ինչպիսի տրամադրություն ունեին, ինչ երազանքներ ունեին, փոխվել են նրանք պատերազմից հետո, պատերազմի այդ շունչը զգացվում է նրանց մեջ։ Ցավոք սրտի պատերազմի ազդեցությունը բավականին զգալի էր երեխաների եւ հոգեբանության եւ վարքի վրա։ Ճիշտն ասած, մենք այս այցելություններով նաեւ բավականին ոգևորվեցինք, տեսնելով երեխաների այս կամքը, իրենց աշխուժությունը, որովհետև մեզ հիմնականում դիմավորում էին տղաներ, որոնք զինվորական համազգեստով էին, դիմավորում էին աղջիկներ, որոնք արտասանում էին, երգում էին, հիմնականում բոլորը կապված էին պատերազմի հետ, ստեղծված իրավիճակի հետ, Շուշիի մասին էին խոսում, Հադրութի մասին էին խոսում, կային բավականին տեղահանված երեխաներ, որ ցանկություն էին հայտնում իրենց գյուղեր, համայնքներ վերադառնալ, նաև մենք մեր պատանեկան միության անդամներին ենք նվերներ հաստրել, օրինակ Վանքում էս դիմավորել էին թատերական ներկայացմամբ, որ այդ ներկայացման ընթացքում իրենց պատկերացմամբ Ամանորի հրաշքը կապված էր անհայտ կորած զինվորի, գերության մեջ հայտնված զինվորի տուն վերադարձով, երբ ձմեր պապը ծնողներին Ամանորի գիշերը վերադարձնում է իրենց կորած երեխային զավակին։ Ծանր թեմար է իրականում, տխուր է իսկապես, որովհետև երեխաները պետք է ունենային մանկություն և այդ մանկությունը պետք է անցներ խաղաղ, այդ մանկությունը պետք է անցներ անհոգ, բայց և երազանքները ավելի թեթև ու աննշան պիտի լինեն, նա սովորական ինչ-որ խաղալիքների մասին պիտի երազեն։ Այդ երեխաների հետ շփմանը նաև դուք ձեզ համար ինչ-որ բան եք, չէ՞, վերցնում, ինչ-որ մի զգացողություն, թեկուզ ինչ-որ գաղափար, ուսուցողական ինչ-որ բան, որտեղ երեխաներից էլ մենք սովորելու բան ունենում ենք, դուք ինչ եք վերցրել ձեզ համար։ Երեխաներից մենք սովորեցինք իրենց այդ պարզությունը, իրենց մաքրությունը, որ իրենք իցույց դրեցին մեզ, այդ իրենց խոսուն ժպիտները, որոնք ուղղակի ժպիտներ չէին, իրենք կային երեխաներ, որ ընդհանրապես ամաչում էին մոտենալ նվեր ստանալ, բայց իրենց այդ ժպիտներից բավականին մենք կարողանում ենք մեզ համար եզրակացություններ անել, բացի այդ համայնքներ այցելելով, տեսնելով երեխաներին, լսելով իրենց, մենք մեզ արդեն պարտավորված ենք զգում, նաև եթե մինչ այդ մենք այսպես ուղղակի ապրում ենք անորոշության մեջ, չգիտեմ, այսպես որպես պարտականության նման մեր գործն ամենօրյա գործն էինք անում, ապա տեսնելով իրենց այդ աշխուժությունը, հայրենիքում ապրելու իրենց այդ ձգտումը, նպատակը, ցանկությունը, մենք պարտավորված ենք զգում ամեն ինչ անենք, որպեսզի իրենց այս ցանկությունները իրականում կյանքի կոչենք, որովհետև ինչպես նշեցիք, իրենց երազանքը պետք է լինեն խաղալիքները, նվերները, բայց փաստորեն իրենց ամենամեծ երազանքը հայրենի հողում ապրելն է։ Օրինակ Մանեին եմ ես օրինակ բերում, որ ինքը միայնակ է փաստորեն գյուղում, երեխաներ չկան ուրիշ, բայց ինքը ցանկություն չունի Ստեփանակերտում կամ որևէ այլ քաղաքում ապրելու, եւ այո, ոչ թե լքելու, այլ իրենք Ստեփանակերտում էին ապրում, բայց երեխայի պնդմամբ, որ ինքը չկարողացավ այստեղ հարմարվել, փաստորեն վերադարձել են գյուղ եւ ասում է ամեն օր պատերազմը դեռ չի ավարտվել, ես իրեն հարցրի, չի ուզում արդյոք որպեսզի իր ընկերները եւս վերադառնան գյուղ, ինքը ասաց, որ պատերազմը դեռ չի ավարտվել, որովհետեւ ամեն օր կրակում են եւ երբ որ պատերազմը ավարտվի, անպայման հետ են վերադառնալու եւ ինքը խաղ ընկերներ ունենալու է։ Եվ այդ կրակոցներից մայրը ասում է, որ ինքը սովորել է դրան, եւ շատ հաճախ, երբ մայրը վախենում է, երեխան իրեն հուսադրում է, գոթե պնդում է, որ չվախենա, որովհետև իրականում թուրքերը պետք է, թշնամին պետք է, որ մեզանից վախենա, որովհետև այս պայմաններում իրենք տեղափոխվել եւ գյուղում են ապրում։ Այդ դեպքում մոր անհանգստությունը ավելի հասկանալի է, որովհետև տանը կա փոքրիկ երեխա, այս երեխան էլ այդքան փոքրիկ ման է, որն ավելի խիզախ է, քան երևի շատերը։ Միգուցե ավելի շատ բան չի հասկանում հենց դրա համար, չէ՞, մանկական միամտություն կա նրա մեջ, որ այո։ Եվ եթե փորձենք ամփոփել անցած տարին, ինչով այն կառանձնանա հոյդ Արցախի երիտասարդական միության համար։
Այս տարին պատերազմից հետո փաստորեն առաջին տարին է, որ մենք ամփոփում ենք, եթե մինչև պատերազմը հիմնականում մեր ծրագրերը ժամանցային մշակութային բնույթի ծրագրեր էին, ապա այս տարի բավականին մեծ պատասխանատվության ներդրված մեր միության և միության անդամների վրա, այս տարին բավականին հագեցած տարի էր մեզ համար, որը առանձնացավ քաղաքական ակցիաներով, ծրագրերով, միջազգային հանրության հետ երկխոսության մեջ մտնելուն ուղղված մի շարք ծրագրերով, Արցախի հարցը ստեղծված իրավիճակը միջազգային հանրության ներկայացնելուն ուղղված ծրագրերով, նաև սոցիալական բնույթի, դաստիարակչական, կրթական խոշոր ծրագրեր իրականացրինք, ներդրումային ծրագրեր իրականացրինք, որոնք ուղղված էին արցախցի երիտասարդներին հիմնականում այստեղ պահելուն, հողին կապելուն, նրանց համար նոր աշխատատեղեր ապահովելուն, իրենց ոլորտում որպես անհատ, որպես մասնագետ հնարավորություն տվեցինք, որպեսզի կայանան, ավելի զարգանան, և արդեն ունենք մոտ 6 երիտասարդներ և խմբեր, որոնք հիմնել են Արցախում իրենց միկրոբիզնեսները, հոյի դա Արցախի երիտասարդական միության նախաձեռնությամբ և հովանավորությամբ։ Իսկ ինչպես եք 2022 թվականը պլանավորում, ինչ ծրագրերով է։ 2022 թվականը եւս կարծում եմ չի առանձնանալու 2021 թվականից, եթե հակառակը ասեմ, որ ավելի իրադրությունը բոլորի համար էլ հասկանալի է, որ բարվոք չէ, եւ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ի նպաստ հայության, ի նպաստ արցախահայության, ի շահ Արցախի մեր գործունեությունը ծավալենք։ Մենք Արցախում այն եզակի կառույցներից ենք, որ ունենք համաշխարհային ներուժ, մենք ունենք մեր կառույցները աշխարհի ավելի քան 25 երկրներում, երիտասարդական, ուսանողական, պատանեկան միությունները 10,000-ից ավելի անդամներով, և մեր հիմնական գործունեությունը նաև միտված է համագործակցության շրջանակներում Արցախի հարցը բարձրացնելուն, ոչ միայն Արցախի, այլ նաև հայոց հայկական հարցի արդարացի լուծման ուղված գերիների վերադարձի, անհետ կորածների հարցերով զբաղվելուն, մենք անդամակցում ենք նաև համաշխարհային երիտասարդական կառույցների, որոնցից ուզում եմ առանձնացնել ՅՈՒՍ-ին, միջազգային ընկերպար երիտասարդների միավորմանը, որտեղ արդեն մեր միությունը ստանցնեց փոխնախագահի պաշտոնը նախորդ տարվա ընթացքում, և կարողացանք պատերազմի ընթացքում էլ հայանպաստ մի շարք որոշումներ կայացնել, որովհետև այս միության անդամակցում են աշխարհի 145 երկրներից տարբեր երիտասարդական կազմակերպություններ, կարողացանք հասնել նրան, որ այս կազմակերպությունը դատապարտեց Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիան, խոսեց Արցախի ճանաչման կարևորության մասին, այսպիսի ծրագրերով նաև փորձում ենք միջազգային հանրությանը տեղեկացնել, իրազեկել, նաև արդյունք ենք գրանցում, մեզ գրում են տարբեր կազմակերպություններ, տարբեր անհատներ, նաև ոչ հայկական կազմակերպություններ, իրենց աջակցություն են հայտնում, իրենց դիրքորոշումն են հայտնում Արցախի հարցի վերաբերյալ։ Ինչպես նշեցիք, 10 շատ անդամներ ունի Հոյդան, այո, աշխարհով մեկ, Սփյուռքը այսպես Իսկ նրանցից կան մարդիկ, ովքեր ցանկություն են հայտնում գալ Արցախում ապրել։ Այո, արդեն ունենք, օրինակ Շանթը, մեր նախորդ թողարկմանը, որը հյուրընկալ էր, Շանթը, այո, իսկ կան էլի նման օրինակներ, կան ընկերներ, այո, որ Հայաստան են տեղափոխված, նաև կան ընկերներ, որ ցանկություն են հայտնում Արցախ տեղափոխվել, որովհետև իրենց զրույցում իրենք նշում են, որ իրենց այդքան էլ լավ չեն զգում, որ իր հասակակից երիտասարդները Արցախում գրվել են, այս հողը պահել են, արյուն են թափել, իրենք ամերիկաներում կամ որևէ աշխարհի այլ մասում նստեն և կյանքը վայելեն, և ապագայում պլանավորում են անպայման Արցախ այցելել, այստեղ հաստատվել, այս ընթացքում էլ և պատերազմի ընթացքում, և այս նախորդ 21 թվականի ընթացքում իրենք պարբերաբար այցելել են Արցախ, տարբեր սոցիալական և այդ ծրագրերով իրենց աջակցություն են բերել Արցախին։ Այստեղ պետք է անշուշտ ձեզ էլ շնորհակալ լինենք, որովհետև միության գաղափարախոսությունը այնքան ուժեղ է, որ հեռավոր ծայրերից աշխարհի տարբեր գալիս են, վերադառնում են հայրենիք ու ապրում են այստեղ, և դուք էլ կարողանում եք Արցախում ապրելով Արցախցու ձայնը լսելի դարձնել ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն ձեզ, և հաջողություն ձեզ հրավիրելու համար։